Հարգելի հերոստատիտողներ, սիրելի բարեկամներ, ժամանակի սղության պատճառով մենք մեր հետագա ավելի բովանդակալից եւ մեծ հարցազրույցը կունենանք պարոն Բադալյանի եւ Նունե Բադալյանի հետ, կներկայացնենք 24 ժամյա հերոստատեսության ծրագրով, այնպես որ հետեւեցեք մեր ծրագրերին։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր 24 ժամյա հերոստատեսությունը ձեզ համար ունի հաճելի անակնկալ։ Մեզ մոտ ստուդիայում են գտնվում հանրաճանաչ ժողովրդի կողմից մեծ վայելք վայելող ժողովրդական երգիչ, ժողովրդական երգերի անզուգական կատարող մեր շատ սիրելի Հովհաննես Բադալյանը եւ իր տաղանդավոր դուստրը Նունե Բադալյանը։ Հարգելի հյուրեր, բարով եք եկել 24 ժամյա հերոստատեսություն։ Շատ շնորհակալ եմ։ Անայդ, միգուցե դու հարց ունես տալու մեր հյուրերին։ Նախ ես էլ պետք է ողջունեմ ձեզ, որ սիրով չմերժեցիք, եկաք մեզ մոտ հարցազրույցի 24 ժամյա հերոստատեսություն, եւ անձամբ ինձ հետաքրքիր է իմանալ, թե ինչ առաքելությամբ եք եկել Լոս Անջելես, եւ ես գտնում գիտեմ, որ դուք պետք է համերգ ունենաք, եւ լավ կլիներ, որ միանգամից խոսեինք համերգի մասին, իսկ ընդհանուր հարցերը մենք հետո կտանք ձեզ։ Իհարկե, ինչպես ասացի, եկել ենք մենք համերգներով, այս անգամ հայրու զավակ, այո, դուստր։ Կարծում եմ, որ այդ համերգները պիտի լավ անցնեն, եւ մենք կարողանանք գոհացնել մեր ժողովրդի բարձր ճաշակը, ինչպես որ միշտ գոհացրել եք, կարծում եմ։ Պարոն Բադալյան, ողջ ժողովուրդը ձեզ գիտի որպես ճանաչված, սիրված երգիչ, եւ ձեր համբավը Հայաստանից դուրս է եկել դեռ շատ վաղուց, բայց քանի որ Նունեն ձեր դուստրը սկսնակ երգչուհի է, ես կուզեի դուք մի քիչ ավելի մանրամասն խոսեիք ձեր դստեր մասին։ Ուրեմն Նունեն 64 թվականին, ներողջուն 84 թվականին ընդունվեց մեր Կոմիտասի անվան Երևանի կոնսերվատորիան, Տաթևիկ Սազանդարյանի դասարանը, մեր հայտնի օպերային երգչուհի եւ նախկին սովետական միության ժողովրդական արտիստուհի Տաթևիկ Սազանդարյանի դասարանը։ Նունեն ուներ ձայն, նախ ես լսեցի Նունեին տանը եւ զգացի, որ նա կարող է երգչուհի դառնալ, տարա կոնսերվատորիա, եւ իսկապես տարիների ընթացքում Նունեն իրեն արդարացրեց, Սազանդարյանը շատ սիրեց իրեն, եւ նա անընդհատ լսում էր մեր ժողովրդական երգերը տնում կամ մեր համերգներին, հաճախ ներկա է եղել, բայց ճանապարհ փոխեց, դարձավ ավելի դասական, այսպես երաշյան սիրահար, եւ ուզեց, որ դառնա օպերային երգչուհի։ Ամեն դեպքում պտուղը ծառից հեռու չի ընկել։ Այո, այո, ձայնը կա, ճաշակը կա, երգելաձևը կա, բայց ավելի դասական։ Ես կարծում եմ, որ Նունեն իր հետագա տարիներին իր գործնական մեջ, իր համերգներում պատիվ կբերի մեր ժողովրդին, միայն, այլ դեպ չպիտի լինի, եթե իմ զավակն է, պիտի անպայման սիրվի ժողովրդի կողմից, եւ հայ անունը, ազգային մեր երաշխիքը փառավորի տարբեր երկրներում, տարբեր դահլիճներում։ Եւ մենք հուսով ենք, որ նա անպայման կհաղթի եւ կհասնի հաջողության, ինչպես իր հայրը։ Ես կուզենայի, որ մեր հանդիսատեսը 24 ժամը հերոստատիտողները լսեն Նունեի հաճելի ձայնը, խոսքը, մի քանի խոսքով Նունե, խնդրում եմ ներկայանաս, եւ եթե կարելի ես հարցում ունեմ, թե ավելի շատ ինչ
թատերական լեզվով ասած ինչ հեղինակներ եք ավելի շատ գերադասում եւ ով է ձեր սիրած կոմպոզիտորը եւ ում գործերն եք ավելի սիրով կատարում չնայած այդպիսի արվեստագետի համար պետք է նա ամբողջովին նվիրվի նրա համար երկրորդական եւ առաջնային հեղինակ չպետք է լինի եթե նա բարձրացավ բեմ ու ուրեմն պետք է ամեն ինչ անի պրոֆեսիոնալ մակարդակով բայց ամենայն դեպս արվեստագետը ըստ իս ունի իր նախասիրությունը Ինչ հայրս ինձ թվում է արդեն ինձ ներկայացրեց։ Կարիք չկա այդ ասա։ Կարիք չկա ասելու։ Ես ուզում եմ ասել, որ մեծանալով այսպիսի մթնոլորտում, անթատ լսելով ժողովրդական երգը, Եվ անընդհատ լսելով դուք ժողովրդական երգը թեքեցիք ձեր ճանապարհը, սա է հետաքրքիր։ Թեքեցի իմ ճանապարհը, որտեղ դա պատահական չէր։ Մեր տանը շատ էր լսվում կլասիկ դասական երաժշտություն, հայրս միշտ սիրել է եւ մենք միշտ ունեցել ենք ձայնագրություններ լավագույն երգիչների, երգչուհիների։ Եվ դա միշտ ինձ գրավել է։ Այո, դա միշտ ինձ գրավել է։ Սիմֆոնիկ օրկեստրը հաճախ լսել եմ։ Եվ ես հանգիստ չեմ, այո, հանգիստ չեմ լսել այդ երաժշտությունը, այսինքն միշտ լսելուց զգացել եմ, որ ինչ-որ պորտկումներ եմ ունեցել եւ կարծես թե ցանկություն եմ զգացել եմ այս ցանկություն այդպես երգելու։ Եվ դրա համար շեղվեցի մի փոքր հայրիկիս ճանապարից եւ ընտրեցի այս բնագավառը եւ չեմ զղջում որովհետեւ կյանքս չեմ պատկերացնում առանց դրա եթե չլինի բեմը եւ երգը երևի ես չեմ կարող շնչել եւ հիմա մի փոքր դժվարություններ կան ինձ մոտ քանի որ ես մոսկվայում եմ բնակվում այդքան էլ հեշտ չէ մոսկվայում որովհետեւ դե գիտեք ազգային հարցեր են Փոքր այո դժվարություններ կան։ Լսվել եմ շատ տեղերում, ինձ լսել են շատ համաշխարային, ուրեմն երկչույներ, Զարա Դոլուխանովան, որը մեր հայտնի երկչույն է Մոսկվայում, շատ լավ արձագանք ուրեմն ունեցավ, այո, շատ ինձ հավանեց։ Արխիպովան լսեց։ Լսվեցի ուրեմն Բալշոյ թատրոն բայց դե գիտեք ինչպես ասում եմ ազգային հարցեր այնքան ուժեղ են այնտեղ դրված որ առաջին անգամվանից առաջին պահից այո փուլից դա հնարավոր չէ միանգամից մտնել մեծ թատրոն բայց ես նորից չեմ կորցնում իմ հույսերը եւ անպայման նորից պետք է փորձեմ Ունեցել եմ այնտեղ շատ ունեցել եմ շատ համերգներ եւ Մոսկվայում համերգային գործունեություն եմ գործունեությամբ եմ զբաղված եւ շատ հայտնի դահլիճներում եմ համերգներ ունեցել եւ ոչ միայն հայ հանդիսատեսի առջեւ այլ նաեւ ռուս հանդիսատեսի առջեւ իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին թե որ ինչ կոմպոզիտորներ եմ սիրում ես շատ սիրում եմ Պուչինի եւ Վերդի Իսկ հայկական կոմպոզիտորներից շատ սիրում եմ Կոմիտաս Սայատնովա։ Գիտեք, բոլորն էլ այնքան տաղանդավոր են որ հոգեհարազատ որ ես չեմ կարող մեկի շեշտը դնել մեկի վրա։ Նույն է, քանի որ արդեն ասացիք, որ ելույթներ եք ունեցել, քանի որ ձեզ լսել են, ձեզ գնահատել են, մենք դրա մեջ ենք կասկածում եւ դեկտեմբերի 2-ին այդ բոլորը մեր հանդիսատեսը, մեր ժողովուրդը կգա եւ կգնահատի ձեզ որպես ոչ միայն մեծ երգիչ, մեծ արվեստագետ Հովհաննես Բադարյանի դուստր, այլ որպես նույն է երգիչ։ Նույն է Բադալյան երգչուհի արվեստագետ, այո։ Այդպես լինի։ Այդպես է։ Ոչ թե նայվեր։ Նույն է, քանի որ արդեն խոսքը գնաց քո մասին, Մոսկվայում ես ապրում։ Այո։ Ինձ թվում է ինձ կոնկրետ ինձ համար էլ հետաքրքիր է ընտանեկան քո կացության մասին մի քանի խոսք։ Ամուսնացած եմ, ունեմ աղջիկ Բիայնա անունով։ Մեկ աղջիկ։ Մեկ աղջիկ, 5 տարեկան։ Իսկ ամուսինդ ինչով է զբաղվում։ Ամուսինս դիզայներ է։ Նորից արվեստի ծերուջ, արվեստագետ։ Արվեստի ծերուջ, այո։ Արվեստի ծերուջ, աշխատում է, նկարում է շատ լավ։
Նունա, ես ուզում եմ մի հարց տալ եւ պարոն Բադալյան, նաեւ կարծում եմ ձեզ կհետաքրքրի նաեւ ձեզ է վերաբերում։ Արդեն դուք երկուսն էլ ունեք ձեր հաջողությունը եւ անձամբ ինձ հետաքրքիր է որն է ձեր հաջողության գաղտնիքը։ Արդյոք մի գաղտնիք ունեք, որ կարող եք այսօր բացահայտել եւ մարդիկ իմանան, թե ինչն է պատճառը, որ դուք այսպիսի հաջողության եք հասել։ Ես կարծում եմ ամենաառաջինը դա ձայնային տվյալներն են։ Այո։ Ձայնի տեմբրն է, որը ժողովուրդը ջերմորեն ընդունում է, լսում է, իրեն դուր է գալիս։ Սա շատ կարևոր հարց է։ Երկրորդը մարդկային վերաբերմունքն է ժողովրդի հանդեպ։ Երբեք մեծամտությամբ չենք զբաղվել։ Միշտ խոնար ենք եղել մեր ժողովրդի առաջ։ Միշտ լսել ենք իրեն։ Երրորդը այն հարցն է, որ ես անձամբ, եթե ես եմ երգում, ես երգում եմ իմ ժողովրդի սիրած երգերը։ Այսին նրա սրտից, հոգուց, բխած երգերն են, որ ես կատարում եմ, նաև սիրով ընդունում եմ։ Այս երեք բաներն են գաղտնիքները, թե ուրիշ ոչ մի գաղտնիք չկա։ Պետք է լինել մարդկային, երգել գեղեցիկ, հոգուց, ձայնը գեղեցիկ լինի և խոնար լինել ժողովրդի առաջ, համեստ լինել։ Այս երեքը անպատճառ ունենալ Աստծո օրհնությունը և տվյալները, որ բնությունը Աստված պիտի օրհնացնի, իհարկե, ինչ խոսք։ Պարոն Բադալյան, կներեք, որ մենք մի քիչ այսպես հարցերով հեղեղում ենք ձեզ, բայց քանի որ հեռուստատեսությունում ենք և կարծում եմ այն հարցերը, որ մենք տալիս ենք ձեզ, նաև մեր հեռուստադիտողներն անձամբ իրենք կուզեին ձեզ տալ։ Ինձ մեր հեռուստադիտողներին և անձամբ ինձ հետաքրքիր է, պատմեք մի հետաքրքիր դեպք ձեր կյանքից, կապված ձեր գործնեության կամ ընդհանրապես ձեր կյանքի հետ կապված, շատ հետաքրքիր կլիներ։ Դա լինի ուրախ, թե զավեշտական, կարևոր չէ, հետաքրքիր մի դեպք։ Եվ դրան ասենք անհայտի ասացին, մեկ ինչը ձեզ, ես ուզում էի այդ ուրիշ հարց տայի, բայց այդտեղից կարող եք, ինչը ձեզ ստիպեց երգիչ, սա հետաքրքիր հարց է, չէ, միշտ տալիս են մարդու, թե ասում են, ինչը ձեզ ստիպեց, որ դառնաք սա կամ նա կամ ինչ որ, ինչ զգացիք, ինչ տեսա, ինչը ձեզ ստիպեց։ Ուրեմն պիտի ասեմ, որ մեր ընտանիքը, ամբողջ եղբայրներս, հայրս, մայրս երգել են։ Մենք գաղտել ենք Բաղդադ, պարսկահայ եմ ես, ծրողներս պարսկային ուրմեցի եմ, բայց դեպքեր ենպես եղան 18 թվի պատերազմի ժամանակ հայերը դեպի հարավ գաղտեցին և ստիպված գնացինք հասանք Բաղդադ։ Բաղդադում 3 տարեկանից ես հիշում եմ, որ երգել եմ, պարել եմ, եղբայրս մանդոլին էր նվակում, ես էլ երգում պարում էի, իրենք էլ երգում պարում էին։ Այդտեղից ինձ մեջ առաջացավ մի զգացմունք, որ ես կարող եմ երգել, այսին երգիչ կարող եմ դառնալ։ Անցան տարիներ, 8-9 տարեկան էի, Վիեննայից եկել էին 3 հոգի հայեր, ամբողջ Բաղդադի դպրոցները մանգալուց հետո ինձ ընտրեցին որպես լավ ձայն ունեցող երեխայի, որ տանեն Իտալիա, ես ձայնս պահպանեմ, դառնամ երգիչ, օպերային երգիչ, այո, որտեղ շատ էին հավանել, դիսկանտ ձայնով է երգում, այդպես աղջկական, շատ բարձր, լավ դիապազոն ունեի։ Իհարկե չհաջողեց դա, մայրս չթողեց, սա առաջին դեպքն է ձեր ասացի, որ իմ կյանքում շատ կարևոր հարց էր, որ ես պիտի դառնայի օպերային, ավելի լավ երգիչ, այնպես լավ ձայնով պիտի կրթվեի Իտալիայում։ Բայց ինչու ձեր մայրը չթողեց, արդյոք նա հայկական ձևով էր մտածում տղասը չվերանակ։ Այո, նա հայկական ձև, առաջինը հայկական ձևը, երկրորդը փոքր էի, 8-9 տարեկան էի, ինչպես, նրանք թեպետ ասին, մենք նրանք հրաշալի կպահենք, ամեն ինչ կլինի, ամեն ինչ տեղին կլինի, մի կան հանգստանա, ամառներն էլ կուարգենք ձեզ մոտ, բայց չեղավ, չէ որ չէ։ Երկրորդ այդպիսի դեպքը եղավ Թեհրանում, Հայաստանի 25-ամյակն էինք տոնում, Թերանի հայոց ակումբում, մենք Արարատ, հիմակվա Արարատ միության անդամ էի ես, այն ժամանակ կոչում էր հայ մշակութային երիտասարդական միություն, հետո փոխվեց եղավ Արարատ։ Այդ
հայ երիտասարդական մշակութային միության երգչախումբը եւ նվագախումբը եւ սոլիստներս Հայաստանի նոյեմբերի 29-ի օրը հենց Հայաստանի 25-ամյակը տոնեցինք։ Այո, այո, խորթային, այո, 25-ամյակը տոնեցինք եւ զարմանալի էր իհարկե դաշնակցությունը տոնում էր այդ օրվա տոնը, այո։ Շատ զարմանալի էր, բայց արեցինք։ Ու դեսպան հրավիրված էր, դեսպանության ամբողջ կազմը։ Համերգից հետո դեսպանությունը եկան բեմի ետև Մելքումյան ազգանունով իր խորթականը մոտեցավ ինձ, հայեր, ասեց, տղաս ասեց, կուզես գնալ Հայաստան սովորելու, դու գիտեք ինչ է նշանակում, չեմ անում, ոնց որ ասեն, քո լատարյան շահել է 100 միլիարդ դոլար, ենթադրենք, ես ասելով ուզում ասել սրություն է այդ, չեմ անում, պայծառություն է, ես ուշագնաց եղա, ինչպես թե Հայաստան, Հայաստան, մի թե կարելի Հայաստան գնալ, թե հա, եթե ուզում ես, վաղ է եկ դեսպանատուն, ուրախ զվարդ գնացի տուն, մամայիս ասեցի, որ մամա, այսպես բան եղավ, ես պիտերթամ Հայաստան, չէ, չեմ թողնի, ընդեղ դժվարություններ կան, պատրաստ նոր է վերջացել, սով է, դժվարություններ կան, թող մնա, ներգաղթը կլինի, չէ, ասեցի, 8 տարեկանին ինձ արգելել ես, ես 22 տարեկանին չես կարող արգելել։ Դա որ թիվն էր, պարոն Վադալյան։ Սա 45 թիվն էր, 45 թիվը, այո, և այսպես այս երկու դեպքերը ինձ դրդեցին, որ անպայման պիտի երգիչ լինեմ, հետո սիրում եմ երգել, անսահման սիրում եմ, հնարավոր բան չի, ես սովորել եմ երկու արհեստ, դերձակություն և ռետուշ անել նկարչության, ֆոտոնկարիչ, բայց չարեցի այդ ոչ մեկը, որտև ձգտումս երգիչ դառնալն էր, եկա Հայաստան, մտա կոնսերվատորիան, բայց ափսոս, որ չհաջողվեց կոնսերվատորիան այն ժամանակ ավարտելու, տարբեր բաներ եղան, դեպքեր չեմ կարող հիմա ասել, որոշեցի, որ դառնամ ժողովրդական երգերի երգիչ, և դա ինձ հաջողվեց։ Եվ լավ հաջողվեց։ Այո, և լավ հաջողվեց, մինչև այսօր։ Պարոն Վադալյան, ես շատ ուրախ լսեցի, և ես ձեր մոր կողմից պետք է շնորհակալություն հայտնեմ, որ ինքը այնքան ճիշտ է մոտեցել հարցին, եթե դուք գնայիք Իտալիա, կարող է դառնայիք ավելի մեծ արվեստագետ, բայց ինչ որ արեցիք, բայց չէի կանի այն, ինչ որ արեցիք հայ ազգի համար։ Շատ ճիշտ է, այդ ճիշտ է, այդ մեկը ճիշտ է։ Գոնե ձեզ ձեր մայրը պահպանել է։ Թեպետ հայրը ձեզ է այն, ասեին լավ երկի չէ, այն է, բայց դե… Այդ ամեն դեպքում ճակատագրից հեռու չես փախչում, միգուցե սա էր ճակատագիրը, սա էր ճիշտը, որ դուք պետք է ձեր գիտակցական կյանքը և ամեն ինչը նվիրեիք Հայաստանի, հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ Թաթուլ Ալթունյանին նաև, որ նա ինձ ընդունեց երկիպարի անսամբլ և ես նրանից շատ բան սովորեցի ժողովրդական մեր երկերի ասպարեզում, որտև ինքը շատ տաղանդավոր էր այդ հարցում։ Պարոն Վադալյան, հետարքիրը հիմա, քանի որ Հայաստանից եկել եք, արվեստով զբաղվում եք, դասախոսում եք, մանկավարժեք, ձեր դպրոցն ունեք, ձեր ամեն ինչ, այսինքն տվել եք հարյուրավոր աշակերտներ, ուսանողներ, հիմա կան հետաքրքիր երգիչներ, այսինքն կան այնպիսի անուններ, որոնք չգիտենք գոնե։ Իմ դասարանում ունեմ 11 ուսանող, կես աղջիկ են, կես տղաներ են, շատ գեղեցիկ լավ ձայներով, հենց իմ դասարանում հիմա 4-րդ կուրսեցի Համլետ Գևորգյանը արտակարգ ձայն ունի, շատ գեղեցիկ, հիանալի երգում է, շուտով նա իսկապես ասպարեզ դուրս կգա։ Եվ Մանուկներից անցյալ տարի, որ եկել էինք համերգների Բրավո Հայաստանին, Գագիկ Բադալյանը, որ կարծում են իմ թորնիկն է, բայց նա իմ թորնիկը չէր, ուղղակի ազգանունն էր, բան, այ դա էլ եղել իմ աշակերտը։ Բայց Գագիկը ուսանող չէր, ուսանողական տարիքի չէր։ Ոչ, նա դպրոցում, երաժշտական դպրոցում, ձայնապահպանման դպրոց ունենք Երևանում, այ այդ դպրոցի սան էր, որը իմ աշակերտն է եղել, այս տարի պիտի ավարտի, կարծեմ, պիտի գա կոնսերվատորիա, տեսնենք, կարծում եմ, որ նա էլ, իսկ մնացածներից, որոնք ավարտել են,
Marine Petrosyan ունենք այստեղ։ Այո։ Նա իմ ուսանողին է եղել։ Ուսանողուհին է Մարինը, այո։ Շատ լավ դիտեմ։ Ռիմա Սարիբեկյանի ուսանողին է եղել, որ հիմա անցել է դեպի Գրոն եւ թողել է ժողովրդական երգը, ցավում եմ, շատ եմ ցավում դրա համար։ Եվ մի քանի այսպես լավ երգիչներ կան, որոնք իսկապես դուք դեռ ծանոթ չեք, բայց Երևանում արդեն հայտնի են, արդեն լսվում են, արդեն սիրվում են։ Նունե, ուզում եմ քեզ մի հարց տալ, բացի երգից, ազատ ժամանակ կամ ընդհանրապես ինչով ես սիրում զբաղվել եւ ինչ ես անում։ Գիտեք, այնքան ժամանակս սուղ է, որ ժամանակ չեմ ունենում ուրիշ բանով զբաղվելու, որովհետեւ ինչպես ձեզ մոտ Ամերիկայում, այնպես էլ Մոսկվայում հիմա կյանքը այնքան փոխվել է, որ տարածությունները այնքան երկար են, մեծ են, որ մինչև հասցնում եմ գնալ դասի, մինչև գալիս եմ տուն, ընտանիք, երեխա, ամուսին, գիտեք, ոչ մի ուրիշ բանով չեմ կարողամ հասցնել զբաղվել, որովհետև իմ մասնագիտությունը այնպիսին է, որ ես պետք է անթաց սովորեմ, անընդհատ սովորելու պրոցեսի մեջ եմ, ես նոր պարտիաներ եմ սովորում, նոր օպերաների պարտիաներ եմ սովորում, այս ուրեմն մեկ տարվա ընթացքում սովորել եմ Դեզդեմոնայի պարտիան, Օթելոից սովորել եմ, Մոցարտ կախարդական սրինգից Պամինայի պարտիան, որովհետև մայիսին պետք է գնամ Երևան եւ մեր օպերայի թատրոնում պետք է երգեմ այդ օպերան, սովորել եմ Յոն Կավալլոյի պայացներից Նեդայի պարտիան, մի խոսքով այնքան համերգային գործունեություն է, անթադ նոր արիաներ եմ սովորում, նոր ծրագրեր եմ անում, որ չեմ կարողամ հասցնել, նույնիսկ չեմ կարողամ հասցնել երեխայիս ինչ-որ ժամանակ հատկացնել, և իմ ջայլս դրանից շատ հուզվում եմ, որտեղ երեխան ինքն էլ է զգում, որ հոգատարություն, այո, պակաս կա, և ես դրանից սարսափում եմ, ճիշտ ասած։ Նույնը միգուցե ես իմ հարցը փոխեմ, դամ այսպիսի մի հարց, ինչով կզբաղվեիր, եթե ազատ ժամանակ ունենայիր։ Ինչով կզբաղվեի, այո, կքնեի։ Եվ կկարդայի, շատ կարոտել եմ գեղարվեստական գիրք կարդալուն։ Իսկապես, որ բոլորովին ժամանակ չունեմ, շատ եմ ուզում, նույնիսկ գիշեր երեկոյան, այսինքն որ արդեն երեխան քնած է, բոլորս ուրեմն հանգիստ վիճակ, ուզում եմ կարդալ, չեմ կարողանում, որովհետև գերհոգնածությունից չեմ կարողանում կարդալ, այո։ Եվ լավ տնտեսուի կարող են դեր տան, լավ ճաշեր է եպում, լավ մայր է, լավ ամուսին կին է իր ընտանիքի համար, շատ։ Ունեց ես, իմ աղջիկն է, չեմ ուզում այդպես գովել, բայց դա այդպես է։ Չէ, մենք արդեն առանց ձեր ասելու մենք նկատում ենք, նա այնքան համեստ է և աչքերից արդեն ամեն ինչ երևում է, աչքերը հոգու հայելին են, չէ։ Պարոն Բադալյան, իհարկե մենք կարող ենք ժամերով խոսել, մեզ այդպիսի հնարավորություն պարոն Սարգիս Մուրադյանը տվել է։ 24 ժամ հեռուստացույց, չեմ անում, ուրիշ երկրներ ունեն։ Չգիտեմ, չէ, անկեղ, սա շատ զարմանալի, շատ գովերի։ Չէ, որ մտակ ասեցիք, սա 24 ժամյա հեռուստատեսություն է, խենթություն է, խենթեր եք, ինչ եք։ Այո, խենթեր եք, ինչ եք, ուրեմ, քնել չկարծ ես մոտ։ Չէ, անընդհատ աշխատանքի մեջ։ Շատ գովելի, շատ։ Հիմա դուք գտնվում եք այդ 24 ժամյա հեռուստատեսությունում և ուրեմն ելույթ եք ունենում մեր հեռուստադիտողների առջև, և մեր զրույցն էլ կարծում եմ արդեն ժամանակն է, որպեսզի ավարտենք, և զրույցի վերջում ինչ կմաղթեիք մեր հեռուստադիտողներին։ Կուզեի, որ միշտ այսպես լավ հաղորդումներ լսեն, լավ մարդկանց տեսնեն ձեր հաղորդումներում, լավ երգիչներ, լավ դերասաններ, վերջը լավ գիտնականներ, հայ մարդկանց ծանոթանան, տեսնեն, ապրեն, բարձենան այդ մեր ժողովրդով, մեր ժողովրդին լավ բնավորությամբ, լավ կողմերով, այդ կմաղթեն և առողջություն իրենց, և երջանկություն։ Միգուցե, քանի որ արդեն Անահիտը ասեց, որ արդեն ժամանակն է, միգուցե պետք է ավարտվի մեր այսօրվա այս հետաքրքիր հարցազրույցը, միգուցե Անահիտ ասես, թե երբ կարող ենք մենք հանդիպել հոր և դստեր համերգին, ներկա լինել մի քանի խոսքով։ Ես
սիրուն աղջիկ ում քերդ կամար ազատի Արևմտյան Ամերիկայի հայ օգնության միությունը ներկայացնում է բացառիկ համերգ նվիրված հոմի 86-ամյակին Սիրահուժեր մասնակցությամբ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հովանես Բադալյանի իր դստեր դասական երաժշտության անզուգական մեկնաբան Նունե Բադալյանի հյուր արվեստագետների եւ դաշնակահարներ Նաթելա Աճեմյանի Լևոն Աբราհամյանի տեղի կունենա Կիրակի հունվարի 7-ին երեկոյան ժամը 6-ին Վիշել Իբեր թատերասրահում մուտքի նվեր 10 15 եւ 25 դոլար տոմսեր կարող եք ձեռք բերել հայկական խանութներից կամ հոմի գրասենյակից զանգահարելով 818-513-43 թվով Ձեռնարկի ողջ հասույթը պետք է հատկացվի Հայաստանի եւ Արցախի որբանոցների հիմնադրամին։ Ես կուզեի մի երկու խոսք ասել մեր դաշնակահարների մասին։ Սիրով, պարոն Բադալյան։ Ուրեմն իմ դաշնակահարը Նաթելա Աճեմյան Պողոսյանն է, որը ինչպես սկզբում ասեցինք, Աճեմյանների հարսն է, հայտնի մեր ռեժիսոր Աճեմյանը Երևանի, որի անվան այստեղ թատերախումբ կա, այո, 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 Վարդան Աճեմյանի անվան։ Նաթելան ուրեմն նվագակցում է ինձ հետ եւ երկերի մեծ մասի դաշնամուրային մասը, այսինքն ակոմպանիմենտ կոչեցյալը ինքն է պատրաստում, ինքն է գրում։ Շատ տաղանդավոր դիգին է։ Իսկ Նունեի հետ պիտի ելույթ ունենա Լևոն, այո, Լևոն Աբրամյանը, նույնպես տաղանդավոր հրաշալի երաժիշտ, որը Երևանում տարիներ առաջ երկար տարիներ շարունակ, այո, նվագակցել է Գոհար Գասպարյանին եւ մեր մյուս անվանի երգիչներին։ Այնպես որ երկուսն էլ շատ տաղանդավոր դաշնակահարներ են, սիրելի ժողովուրդ, դուք գոհ կմնաք անպայման նրանցից։ Հրավիրում ենք բոլորից սիրելի հայրենակիցներ եւ մեր հարցազրույցը մոտեցավ իր ավարտին։ Թույլ տվեք ձեր անունի շնորհակալություն հայտնել Նունե Բադալյանին եւ Հարգարժան Հովանես Բադալյանին այս հարցազրույցի համար եւ հուսով ենք նրանք դեռ այստեղ են, մենք հնարավորություն կունենանք կրկին անգամ, իհարկե այս անգամ համերգից հետո միմյանց հանդիպելու։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։